Միքիչ հատը մի գորացը, պեջի։ Հիմա մի հատ վրան ենք դնում, բոլորը դնում յոլ։ Ձեզ համար ի՞նչ տարբերություն, մի հատ դերա դրեք։ Մեր պեջի, հիմա խենք եք։ Հիմա դուք եք եկել եք այդտեղ իրանցման իմպերատիվ որոշում կասած պեջ էլ եկեք։ Ո՞վ է իմպերատիվ որոշում։ Դե այս որտեղ։ Ո՞յթե իմպերատիվ որոշում։ Համա տան, քելեք մի հատ դնենք, կրծնենք։ Հարգելով ձեզ սպասեցի։ Մի հատ դնում ենք բոլորի համար կրծնում ենք։ Մի հատ չի հերի, ցավը տանը, վերի ցավը տանը։ Մեր հայ մարդիկ են, ով են կորտերալ դերի։ Ապա մի հատ 20 օկանոց դրեք կրծեք ձեզ, ցավը տան 20-ի մարդը ինչ եք ուզում։ Դեմ հատ ցավը տանը, մի հատ 20 օկանոց դրեք կրծեք։ Մի հատ դնեն, եթե չի հերի։ Հարգելիս հերիք էլի։ Ցավը տանեմ, մեր հայ մարդիկ են, հերիքա, որնա քեր։ Հիմա արի երկու բան առանձին զրուցի։ Կանայք տղամարդկանց հետ են քնել, ոնց եք պատկերացնում։ Հարգելի չեն քնել։ Երկու պալատկա դնեն։ Միշերը ոնց են անցկացնել։ Գոնե երկու պալատկա դնեն, կանայք առանձին են, տղամարդիկ առանձին են։ Երկու պալատկա գոնե։ Thank you.